տղան գլխուղի վնասվածքից մահացել է։ Քրեական գործ կարողաց են։ Իսկ դա մեզ ընդհանրապես պետք չի։ Ու այս անգամ քեզ ոչի բան չի փրկի։ Փորձնելու ջուն եմ, մենք ստանալու ունենք։ Ես ամեն անգամ ուզեցել եմ գամ, քեզ տանեմ, բայց հետո հասկացել եմ, որ գրիշը չի տա ինձ քեզ։ Ես չեի էլ գա։ Ինձ ավելի շուտ կհանեն, պապ, քան ստեսին ոտով դուրս կգա։ Արթուր! Ես ունեցել եմ մեծ սեր, կորցրած սեր, դավաճանված սեր, հայ տղայի սեր, ես հայ եմ! Երթում, Վաղը, Armenia TV-ի եթերում։